Ողջույն։ Ես Վարդուհին եմ Հարությունյան։ Ես աշխատում եմ Էվոկաբանկում որպես վարչության ղեկավար, ինչպես նաև հանդիսանում WIP կազմակերպության համահիմնադիր եւ տնօրեն եմ։ Շատ ակտիվ վարում եմ բիզնես տրեյնինգներ եւ ընդհանրապես շատ ակտիվ եմ գործնական կյանքում։ Այս ամենին զուգընթաց ես ունեմ 2 բալիկ՝ տղա եւ աղջիկ։ Տղաս 11 տարեկան է, աղջիկս 6 տարեկան։ Ասեմ, որ աղջկաս ծնվելուց անմիջապես հետո ես սկսել եմ աշխատել եւ անձնական կյանքը եւ գործնական կյանքը համատեղելը դարձել է իմ կյանքի անբաժան մասը։ Այս ճանապարհին եղել են բազմաթիվ դժվարություններ, օրինակ ամենադժվար պահերը կարող եմ հիշել եւ նկարագրել, երբ երեխաներից որևիցե մեկը հիվանդ է եղել, տաքություն է ունեցել, իսկ ես այդ օրը ունեցել եմ կարևոր հանդիպում եւ երեխայի հետ մնալը փաստացի անհնար է եղել։ Սա իհարկե հոգեբանական մեծ բարդությունների առաջ է կանգնեցնում ցանկացած մայրիկի, բայց ասեմ, որ ունեմ օգնողներ, որոնք նման իրավիճակներում եւ կյանքի մյուս իրավիճակներում փորձում են իմ բացը լրացնել։ Իմ օգնողները իմ ընտանիքի անդամներն են։ Մենք չունենք վարձու աշխատողներ, մենք չունենք դայակներ, փորձում ենք ընտանիքով այդ բացը լրացնել, ջերմությունը երեխաներին փոխանցել։ Այս պահին իմ ամենամեծ օգնականը իմ մայրիկն է, ով առավոտից երեկո հոգի է տանում իմ երեխաների եւ զբաղվում է երեխաներից դաստիարակությամբ։ Ինչու՞ չէ, նաեւ ինձ օգնում է ամուսինս, քանի որ նրա աշխատանքային գրաֆիկը բավականին ազատ է, նա կարողանում է ժամանակ տրամադրել երեխաներին ավելի շատ, քան ես։ Կարծում եմ, որ ցանկացած մարդ ինքն է որոշում աշխատի թե չաշխատի, եւ այստեղ չկա ճիշտ եւ սխալ պատասխան։ Ես կարծում եմ, որ ուղղակի երեխան միշտ պետք է իր ծնողին երջանիկ տեսնի։ Եթե նա երջանկությունը գտնում է իր ընտանիքում եւ երեխաների հետ, ապա նա պետք է մնա ընտանիքում եւ երեխաների հետ։ Եթե երջանկությունը նա գտնում է ընտանիքում եւ բիզնեսում ու աշխատելով, ապա նա պետք է աշխատի։ Կարևոր է այստեղ մեսիջը այն է, որ երեխան միշտ իր ծնողին տեսնի երջանիկ, բավարարված, որովհետեւ ծնողը ռոլ մոդել է, հա, ծնողը օրինակ է հանդիսանում երեխայի համար։ Երեխայի երջանկությունը եւ արդյունավետությունը ապագայում շատ մեծ կախվածություն ունի, թե ինչպիսի ծնող են ապեսնում մանկության ընթացքում։ Ես ուզում եմ, որ 2020 թվականի բոլոր դժվարությունները մնան 2020 թվականում։ Ես ուզում եմ, որ վերջապես մենք վերադառնանք լիիրավ եւ մեր սովորական կյանք։ Ես ուզում եմ, որպեսզի բոլոր բալիկները եւ բոլոր մայրիկները լինեն երջանիկ, եւ ես ուզում եմ, որ խաղաղություն տիրի եւ երբեք պատերազմ չլինի աշխարի ոչ մի կետում։